կապված էկոնոմիկայի նախարարը ասում է, որ սուբսիդավորում է քննիարարումը, որպեսզի ավելի մատչելի գին ձևավորել կարողանան հաղթանակներ։ Հիմա ձգան դեպքիները նախ պատկաստ։ Այս բան չեմ ուզենա ավելի առաջ պատասխանեմ, քան կլինի այդ որոշումը, բայց եթե եկանք հասանք այն փուլին, որ այո, մեր ապրանքը այնտեղ պահանջարկ ունի, բայց լոգիստիկ ծախսերը մեծ են, քան ԵԱՏՄ շուկա կամ այլ, կարծում եմ դրա հետ կապված եւս որոշում կլինի սուբսիդիայի վերաբերյալ, ձուկ ձկնամթերքին վերաբերող էլ իհարկե։ Չէ, ձկնատեսակների հետ կապված որևէ սահմանում չկա, կառավարության որոշումով հստակ տված ԱՏԳ կոդերը, դա պաղեցված, սառեցված, աղադրված եւ ապխտած ձկի մասին է խոսքը։ 4 թե 5 ԱՏԳ կոդերը, դրա վերաբերյալ եւս մեր կայքեջում հրապարակում կանենք, այսինքն ձկնատեսակը կապ չունի, արդեն կապ ունի, թե այդ արտադրանքը ինչ վերամշակում ասում իր ձև արտահանվում էլի։ Որևէ սահմանափակում ձկնատեսակի վերաբերյալ չկա դրված։ ԱՏԳ կոդերով տված էր, հա, դե պաղեցված, չէ, կենդանիի կոդը ոնց որ թե մենք չունենք, կա պաղեցված, սառեցված, աղադրված եւ ապխտած։ Եթե Նաև պահածոյացվածն հա, ԱՏԳ կոդերը վերաբերյալ հրապարակումը կանենք, իմ հիշելով այդ 4-ն էր, եթե չեմ սխալվում։ Այդ մասով ճիշտն ասած մենք չենք շատ զբաղվել այդ ուղղությամբ, հա, քանի որ դա ավելի շատ տնտեսվարողի բիզնեսի խնդիրն է, որ երկրներ, որտեղ կլինի հետաքրքրվածությունը, որտեղ կլինի ավելի լոգիստիկ հարմարավետությունը եւ գնային պայմանները, դա ոնց որ ասած մեր մասը չի։ Մենք արել ենք այն, որպեսզի ապահովենք յուրաքանչյուր երկրի արտահանում, այսինքն չկա Եվրոպական միության մի երկիր, որ այս երկիրը չեք կարող արտահանել, այս մնացածը կարող եք, այսինքն բաց է ինքը ամբողջ Եվրոպական միության երկրների համար, մնացածը արդեն տնտեսվարողները իրենք պետք է այդ շուկան հասկանան, որն է իրանց համար ավելի ընդունելի, որ երկրի շուկան։ Ինքնաթիռով, մեքենայով սահմանափակում չկա որևէ լոգիստիկայի հետ կապված, այսինքն կապ չունի դա կլինի ցամաքային ճանապարհով, թե օդային։ Իսկ որոշակի այսպիսի հաշվառ պատկերացում կա, թե այն նախկինում իրացող, ԵԱՏՄ շուկա իրացող ձկի ծավալի որ մասը հնարավոր կլինի վերացնել կամ փոխհատուցել այս հնարավորությունը։ Անկեղծ տեսչական մարմինը չի կարող այդ հարցին պատասխանի, դա կերևա էլ եմ ասում, ինքը նոր շուկա է մեր համար, եթե վերցնենք ծավալներով, մենք պատկերացնում ենք, որ մեծ ծավալներ այնտեղ սպառվում, բայց ինչքան շուկայի որքան մասը կզբաղացնի մեր ապրանքատեսակը, ինչքանով ինքը կլինի հետաքրքիր ԵՄ շուկային, դա մինչև չաշխատենք, այսինքն դրա մասին կարող ենք խոսալ 1 տարի հետո, մոտավորապես որ հասկանանք ինչ քանակի ապրանք է այս մի տարվա ընթացքում արտահանվել ԵՄ շուկա։ Իսկ որոշակի, այսպես ասեմ, ճանաչում ունի հայկականությունը, ասենք ոսոր ծիրանը հակառակը հայկական կողմնակը այդտեղ կան երկրներ, որտեղ հայկական ցիկի մասին ինչ-որ պատկերացում Դե ինձ Խավիարի, կարմիր, ինչ-որ բան կա ծովակտերքից, ծիկնամտերքից, որ այնտեղ որոշակի այսպես ճանաչում ունի, որ ասեն, հա, ես հայկականություն է կարող սպասել։ ճանաչումը պետության կողմից, ինչքանով որ մենք մասնակցում ենք ԵՄ բոլոր քննարկումներին ձուկ ձկնամթերքի հետ կապված, մենք ունենք focal point, որը որ ԵՄ-ի կողմից է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն այդ մակարդակով մենք ամեն ինչը ներկայացնում ենք, բայց դե կարծում եմ, որ երկիր չկա, որ հայ չլինի եւ համեմատաբար պատկերացումն էլ կլինի, էլի, մեր ապրանքի, բայց ոչ սիգը փուլային նաեւ կա ժամանակահատված, որ թույլատրվում է արտահանումը, կա որ ոչ։ Իսկ այդպես ինչ-որ ծրագիր կա սիգի հենց բրենդի վրա աշխատում, ոնց որ հայկական սիգը, տեսակ այսպես ավելի հնչեր է, հա, ինչ առաջված ավելի
Էլի եմ ասում, հիմա եթե տենց գնանք բրենդի աշխատելու, ես այն օրը Սարյան փողոցով քայլում էի եւ տեսա մի հատ տենց ցուցանակ Սևանիսիկ, Սարյան փողոցում, ուզում էի հասկանալ ինչ կապ ունի Սևանիսիկը եւ Սարյան փողոցը եւ հասկացա, երբ որ մուտք գործեցի, որ մարդիկ ստեղծել են այդ մթնոլորտը ու ամեն ինչ պատրաստում են Սիգից, էլի եմ ասում, դա բիզնեսի մոտեցումն է։ Իրանք, այսինքն տնտեսվարողը պետքա ուզենա գնա դրան։ Ինչ մնում է պետության կողմից աջակցությունը, մենք ամեն ինչով պատրաստ ենք աջակցելու եւ աջակցում ենք։ Ես նաև այդ հարցը դրամապանության մեջ եմ ասում, որ ոնց որ տեսիք ամենամաքուր ցույցն է, ամենածավալով շատ եւ չգիտեմ ամենան էլի։ Ծավալով շատը հարաբերական է, մենք իշխանի վերաբերյալ էլ նույնը կարանք ասենք, մենք ձուկ ձկնամու ձկով, հա, բայց ի տարբերություն ինքը այո, Ժորդ, Սիգի վաճառքի հետ կապված խնդիրը ինչումն է, հա, ինքը ավելի շուտ է, ոնց որ ասած, իր պահպանման ժամկետը, այսինքն այ որ վերցնեն տենց մեծ ծավալների պաղեցնեն մեկ, մյուս կլինի, բայց քանի որ տենց չի ծավալները, որ համատարած պաղեցնեն, սառացնեն, վաճառեն, դրա համար խանութներում գրեթե չկա տենց